Շնորհակալ եմ Տերից, որ իրավունք տվավ այս ճամփորդություն, թե պետք չէ իմ սիրում, բայց պիտի լիներ եւ այդ երկրի մեջ, որ գնացին Թուրքիայում, այնպես բաներ տեսան, որ ինձ շատ ուրախացրեց, որ այսօր նրա մասին Աստծո խոսքից էլ կխոսեմ ձեզ հետ եւ տեսնում եի, թե ինչպես Աստված մեր աղոթները լսում եւ պատասխանում է։ Եվ այդ ինձ ուրախություն տվա, որ իմ ու քո խոսքերը, աղոթները չի կորնում, այլ Աստծո մոտ հարգելի է, արժանի է, եւ մեր արցունքները, մեր ասենք տարապանքները, ինչ որ մենք սրտանց անում ենք եւ հետո ինքներս մոռանում ենք, բայց Տերը չի մոռանում, նա պատասխան տվող Աստված է, եւ մենք սիրում ենք այսպես Աստծուն, որ ուշադիր եւ զգուշ է իր ժողովրդի աղոթներին եւ աղերսանքներին։ Այսօր ուզեմ ձեզի այս հույսը տամ, ինչպես տեսնում եք այդ դուրսերի կյանքում, որ մեր Աստվածը լսող Աստված է եւ պատասխան տվող է, անփույթ չի։ Կարող են մենք զգանք հանկարծ, դե ինչու չեղավ, ուշացավ, ձայն չկա, բայց այդ պատճառ չի, որ մեր Տերը չի լսում, լսում է, տեսնում է եւ պատասխան տվել է ու կտա։ Հավատում եմ ես, մեր ազգի հաղթությունը աղոթքի մեջ է, այս եկեղեցու հաղթությունը աղոթքի մեջ է, քո տանդ ընտանիքիդ հաղթությունը եւ պատասխանները աղոթքով է, աղոթք, որ կարող է շարժի սարեր, վերցնի արգելքներ, քանդի ամբողջ ինչ որ հակառակ է, աղոթք, որ կարող է Աստծո ձեռքը մեր կյանքի մեջ հայտնաբերանի, եւ տեսնենք, որ հզորը մեծամեծ գործեր անում, հիները քանդում է եւ նորն է կառուցում։ Աղոթքը մեր հույսն է, աղոթքը մեր լույսն է, աղոթքը մեր կապն է մեր երկնային հոր հետ։ Ինչպես տեսնում ենք, այս լույսերը կան, ամենը կապված է մի լարի, որ միացած է հոսանքի, եւ որ այդ լարը կտրվի, հոսանքը կտրվի, այլ լույս չկա։ Եվ այն ժամանակ մի օգու ասում եմ, որ մենք պարտադրված միացնում ենք մեր այդ լարը ուրիշ ուժերի, եւ դժվարությունով, դժբախտությունով գալիս են վատ սովորություններ։ Եթե մեր կապը կտրվեց երկնքի հետ եւ աղոթքի ուժը գնաց, մեր հոգեվոր ուժը կպակսի, ինչպես Սամսոնի կյանքի մեջը, որ խառնվեց աշխարհի հետը եւ մի ժամանակներ ամբողջ ինչ որ ուներ ձեռքից տվավ։ Երբ որ գլուխը դնում ես աշխարհի կապերի վրա, դժբախտաբար պիտի սպասես վատ արդյունքների։ Բայց մենք այսօր ուզենք խոսանք այն բանի մասին, որ Աստծո խոսքը, քանի աղոթներ կան, լավ աղոթներ Սուրբ Գրային, որ ես քանիսն եմ նշել, որ նրանց հետ մեր կյանքը պիտի փոխվի եւ իմանանք, որ մեր Տերը իսկականից հայր է, սիրելի հայր է։ Այս ճամփորդության մեջ այն, ինչ որ ես տեսամ, շատ տեղեր, ոչ թե այդ երկրում, այլ մեր հոգևոր աշխարհումը հայր քիչ կա, որ կարողանա լսի ու կարողանա օգնի իր զավակներին, հոգևոր զավակներին։ Խնդրում եմ, սիրելիներս, հավատացեք, որ մեր Տերը լսում է ձեզ ամբողջ ժամանակ։ Աստծո խոսքը Մարկոս ավետարանի 11 գլխի 23 խոսքից ասում եմ, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասի վեր կաց և ծովն ընկիր և իր սրտումը չերկմտի, բայց հավատա, թե ինչ որ ասում է կլինի նրան, կլինի ինչ որ ասե, սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթք անելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք և կլինի ձեզ։ Հավատում ենք և դավանում ենք, որ մեր Աստվածը լսում ու պատասխանում է։ Եղել է ժամանակներ, մենք իբրև ծնող, հայր և մայրեր, մեր զավակներից այնը լսել ենք, ու իրանց խոստացել ենք մի բաներ, բայց մոռացել ենք ու չեն կարի, և իրանք մեզի ասել են, բայց մեր Աստված այդպես չի, իր ականջը պատրաստ է, մի պստիկ աղակի, պստիկ ձայն, որ բերանից է դուրս չի գալիս, սրտումը տա, և այդ աղակը լսում է, հարգում է ու պատասխան է տալիս։ Ամենալավ նմուշ այս մասին կհիշեք, թե ինչ է կատարվում առաջին թագավորած Աննայի կյանքում։ Գրվածները ես էլ շատ չեմ կարդում, համարները մենակ դուք գիտեք, կհիշեք։
Աննան ուներ մի, ասենք, մի օքիրա կողքին, որ նեղացնում էր իրան, իրա ամուսնու երկրորդ կինը Փանեննա էր, ինչ էր անունը, շատ էր խանգարում իրան, որտեվ Աննան զավակ չուներ։ Եվ Աննայի համար շատ ցավոտ դեպք էր, որտե ամեն տարի գալիս էին ուխտի համար եւ այդ ժամանակ այն կինը երեխաներով ինք առանցի երեխա եւ իր արքան փակված էր, երեխա չէր ունենում։ Մարդ իրան շատ էր սիրում, բայց տրանք իրան չէր մխիթարում, չէր օգնում, որտեւ այն կողմից արհամարանք ու ծաղրանք կար։ Աննան մի օր հիշում եք ինչ եղավ։ Երբ որ գնաց աղոտկի տրտմած սրտով, կոտրված սրտով, առանցի որ ձայն կար դուրս իր բերանիցը, աղաղակում էր եւ հեղի քահանան այնտեղ տեսնելիս իրան, որ թե ինչ է անում, շրտներն ամենակ շարժվում, կարծես թե նա արբած է։ Ով կին, բավական է գինեմոլությունը խմելը, արբելը։ Եվ Աննան կոտրված ասավ, ով իմ տեր, ես կոտրված սրտով, վիշտով լեցված մի կին եմ, ես արբած չեմ, այն ինչ որ իմ սրտից դուրս է գալի իմ կոտրված վիճակից է, այս իրավիճակի մեջը ես չեմ կարող համբերել, խնդրում եմ Տերիցը, որ ինձ մի արու զավակ տա, որ ես կարողանամ հանձնեմ նրան տիրոջը։ Աննան աղոթում էր փրկության իր համար, ազատվելու այս արհամարանքներից եւ անպտղաբեր կյանքից։ Սա այն օրն է, որ Տեր իմ քո սրտում դնում է, եթե դու էլ զգում ես անպտղաբեր ես դարձել, էլ կյանքիդ մեջ արդյունք չկա, պտուղ չկա, այս ժամանակ հասել է, որ արտասուքով բարձրացնես քո աղաղակը, ինչպես պաշտամունքի մեջ ունեցանք, ալելույաներ, սրտի խորքից ասենք, արժանի ես դու, ով Տեր մեծարված ես դու, ես ինչ ուզում եմ, ինձ համար չեմ ուզում, ճիշտ արհամարանք կավրես, ճիշտ ծաղրանք կավրես, բայց նրանք ամբողջը ոչնչացնելով, ես ուզում եմ իմ զավակին հանձնեմ քեզ, ուզեմ իմ կյանքի պտուղը, արդյունքը տամ քեզի, որ դու փառավորվես, ես ուզում եմ պտղաբեր կյանք ունենամ, աղոտքը սա է։ Եվ այն ժամանակ հեղին ասավ, Աստված քո աղոտքն ու արտասունքները տեսելա ու լսելա, ու քեզի կպատասխանե։ Ես այսօր ասում եմ, Աստված սիրելի քույրս, եղբայրս, մայրը, եթե քո հոգևոր արքանդը կապ է ու փակված է, եթե քո հոգևոր կյանքի մեջ արթնություն ու արդյունք ու պտուղ չկա, սա այն օրն է, որ Տերը պատրաստել է ինձ եւ քեզ համար, որ ամբողջ սրտով արտասունքով աղոթես եւ Աստված քեզի կպատասխանի եւ մեծ օրհնություն պիտի քեզ տա, ու քո կյանքի մեջ պիտի ծնվեն լիքը Սամվելներ, որ կարողանան Աստծո ներկայության մեջ մեծանան, բարձրանան, եթե հեղի քահանան իր վերջը հասելա, բայց Աստված իր տված օրհնությունը կարող է եկեղեցու համար մեծ արթնության պատճառ դարձնի։ Ես հավատում եմ, որտև տեսամ իմ աչքերով տարիներվա մեր աղոթները Պարսկաստանի եկեղեցում եւ ստեղ, որ ինչպես այդ երկրի մեջը ամբողջ այդ մարդկանց, որ այցելանք, որ առիթ ունեցան 20 օրվա մեջ մոտավորապես, ուրախանում է իմ սրտում, հանկարծ մարդ չի տեսնում, իր աղոթների պատասխանը կարող չենք տեսնում, հերվից հերու նորից աղակում ենք Տեր, բայց երբ որ գնում ես, մոտենում ես, այցելում ես նրանց, տեսնում ես, ով Տեր, շնորհակալ եմ, որ պատասխանները տեսնում եմ իմ աչքերովը, որ ինչպես աճել են ժողովուրդը, ինչպես արթուն մնացել են, եւ իրանք գնահատում են, թե Տերը ձեզ օրհնի, որովհետեւ դուք եղաք մեր փրկության պատճառը, դուք եղաք մեր օրհնության պատճառը։ Մարդ չի հպարտանում, ուրախանում է, ցնծում է, պարծենում է, որովհետեւ իմ ու քո ուժով չի, այն երկնային Տերն է, որ իմ ու քո աղոթքը լսելով այսպես պատասխաններ ա տալի, այս որ ինչ որ ցանես աղոթքով, շուտով պիտի հնձես, որովհետեւ հզորը մեծամեծ գործերի Տեր է։ Մի կասկածիր, եթե աղոթում ես եւ լացում ես ու արտասվում ես, ամեն մի կաթիլը ջուր է դառնում, այդ ցանած քո ինչ որ ունես պիտի շուտով օրհնություններ հնձես։ Ժամանակը գասնի, Տերը պիտի օրհնի։ Երկրորդ հոգին, որ շատ պարզ է իր աղոթքը, Սողոմոնն է։ Սողոմոնը, երբ որ թագավոր դարձավ, Աստված իրեն մոտեցավ եւ հարցրեց, ինչ ես ուզում քեզի տամ, իբրև թագավոր։ Եվ այն ժամանակ մենք մարդ, իբրև մարդ կամ Սողոմոնը կարող էր շատ բաներ ուզենալ, բայց մի բան միայն խնդրեց, Տեր,
իմ Աստված ինձ իմ աստություն տուր, ինձ շնորհ տուր իմանալ, ինչպես այս մեծ ժողովրդին առաջնորդեմ. Սա հովվական աղոթք է, որ ամեն մեր հովիվները, ամեն իմ նման աստոցարանները, ամենակարևոր իրանց աղոթքը այդ պիտի լինի. Իմ աստություն տուր Տեր, ոչ թե ես հպարտանամ ու ուզենամ ինձի հարստություն տաս, չգիտեմ լիքը ժողովուրդներ տաս, մեծ ամպիոններ, նրանք ամենը օրտնյալ է, վատ բան չեն, բայց ավելի կարևորն ինչ է, իմաստուն դառնամ, թե իմանամ ինչպես այդ ժողովրդի հետ ապրեմ, քայլեմ եւ իրանց սովորեցնեմ քո ճշմարտությունները։ Եվ Աստված ինչ գեղեցիկ է ասում, ապրես Սողոմոն, դու կարող էիր շատ հարստություն ուզենայիր եւ քո թշնամիների մահը, բայց դու ճշմարիտ տեղը ձեռտրար, դու իմաստություն ուզեցար, եւ ես այդ իմաստությունը քեզ կտամ, հարստությունն էլ քեզ կտամ, ինչ էլ որ պետք է քեզ կտամ, որ դրանից պարզ գրված է, Սողոմոնից հարուստ ու իմաստուն մարդ չկար թագավորության մեջ։ Իմաստություն, որ իմանամ ինչպես առաջնորդ լինեմ, ինչպես մարդկանց ուղղություն տամ, որ ոչ թե ինձ մոտ կան, այլ քո մոտ կան։ Իմաստությունն է, որ փառքը ինձ չասնի, փառքը քեզ լինի Տեր, որտեղ երբ որ դու փառավորվես, փառքից մեզ էլ կտաս, բայց երբ որ ես փառքդ գողանում եմ, արդեն վատ քայլ եմ վերցրել։ Եթե ուզում եմ ես տեսնվեմ, կարող ասեմ ինձի հրաշքներ տուր, նշաններ, մեծ օրդություններ, որ մարդիկ տեսնեն, թե ես ով եմ։ Հիսուս աշակերտներից չարցավ, թե դուք ով եք, ասավ դուք ինձ ինչ եք տեսնում, մարդիկ ինձ ինչ են ճանաչում։ Պիտի մարդիկ ինձ ու քեզ մեջ Տեր Հիսուսին տեսնեն և տեսնեն, որ իմաստությամբ և խոնարհությամբ իրա փառքի համար ենք աշխատում, որ իր ժողովուրդ կարողանան ամուր տեղ քայլ տնեն։ Մի առաջնորդ Աստծո ծառա հովիվ ինչ որ կանչված է և կոչում ունի, ամենակարևոր խնդիրն է դա, աղոթք եմ անում Տեր, որ ինձ իմաստություն հանճար և օրդություններ տուր, որ իմանամ ինչպես առաջնորդեմ, որտև իմ ամեն մի քայլին մարդը օրտնվում է կամ ընկնում է։ Շատ է պատահել, ես իմ կյանքից մեջ քարոշչությամբ տեսել եմ, մարդիկ եկել են լավ բաներ են ասի, որ այսօր այդ պատկամը, այդ խոսքը ինձ կյանքս փոխեց, եղել է, որ հանկարծ մարդկանց վնասել է, ու ես պիտի զգույշ լինեմ, ինչ եմ ասում։ Քանի ժամանակ առաջ տեսամ, որ ինձից Ջոզեֆ եղբայր, ասենք Հոսեփյան, մատ քարոզ էր դրել, որ այստեղ խոսում եմ և ասում եմ եկեղեցին հիվանդանոց չի։ Քանի ժամանակ հետո մետեղ կարծում եմ, որ եկեցին հիվանդանոց է։ Ինչ կամ պտի զգույշ լինենք, որ ինչ, ես իրարկ ենտեղ բացատրամ ու ասամ, թե ինչ է նպատակս, բայց կարող ամ մարդիկ նա են տեսեն, տեսենք տարբերություն ունեն, ինչ ես ասում, վերջի մացանք հիվանդանոցը, թե չի, եկեցին ինչ է։ Ուրեմն մենք եթե իմաստուն չլինենք, ով ուզում է լինի, կարող ենք մեր խոսքով մարդկանց սպանենք կամ սաղացնենք, որտեղ զորություն կա այս խոսքի մեջ, որ ասում ես, ինչպես Սողոմոն իմաստուն ասում, մահվան և կյանքի ուժը իմ ու քո խոսքի մեջ է։ Ուրեմն Սողոմոն ճիշտ տեղ ձեռնտրավ, Հայր իմ Աստված, Տեր իմ Աստված, ինձ իմաստություն տուր, թե որ ինչպես առաջնորդեմ քո ժողովրդին։ Երրորդ մեկը, որ Աստուծո խոսքի մեջ նորից կարդում ենք նրա մասին, որ գրում է իր աղոթքի մասին, Եղիան է։ Այս մեկը թողեք կարդամ, սիրուն խոսքը ասում Հակոբոս մեր Քրիստոս Հիսուսի եղբայր, ասենք Հակոբոսի 5-րդ գլխում, հիշում եք վստահ ինչ է ասում այնտեղ, հինգ գլխից Հակոբոսը և համար 17-18, Եղիան մարդ էր մեզ պես, կրքի ենթակա և ջերմերան աղոտ կարավ, որ անձրև չկա և անձրև չեկավ երկրի վրա 3 տարի և 6 ամիս, և դարձյալ աղոտ կարավ և երկնքին անձրևը տվավ և երկիրն իր պտուղը բուսեցրեց։ Եղիան մեզ նման մարդ էր, իսկապես մարդու մխիթարում Աստծո խոսքը, չի ասում Եղիան միած սուպերմեն էր և շատ սենց հատուկ մարդ էր, հաղթանդամ, հարուստ, գիտելիքով լիքը, որ մարդ հուսահատվում, հանկարծ մեկեր մեծև են մարդու ասում, ուրիշի մասին պատմում, մարդ զգում է ինքը մի պուճուր մարդ է, ոչինչ,
Ասում մեր նման մարդ էր, մեր նման զգայուն, մեր նման տեսնում էր, մեր նման ուտում էր, մեր նման խմում էր, մարդ էր, բայց հավատքով զորավոր, որ աղոթեց ակաբի ժամանակ, որ 3 տարի ու 6 ամիս երկինքը փակվեց, որ անձրև չկա, ինչու, ուզում է իրան ցույց տար, շատ ենք սիրում, անկարծ մարդ մենք էլ այդ գործեր անենք, Տեր Հիսուս, աղոթում եմ երկինքը կապի, ինչպես անգամներ ասամ, մեկը կապում է, մեկը բացում է, մեկը արևա ուզում, մեկը տերևա ուզում, մեկը անձրևա ուզում, չգիտենք, ամեն ինչ ուզում ենք, փոքր էի, պատանի, ապաշխարել ենք մի երկու եղբայր, որ այդ շատ մտերիմ ենք, Իսվանի փողոցներում հավատքով գնացինք, հասանք մի պատի, կանգնեցինք և սաստեցինք Տեր Հիսուսյանով, այս պատերը թողեն կող մենք անցնենք, կեջ ժամ էր սաստում, ինչ էր ետում ես պատ անիրավը, վերջ նայնք ես կող մայա դուր կա, կաղես հանգիս է դրնից անցնես, մի պաները մարդ հանկարծում ինչու, որ կա պատմի ժողովուրդ, ես էլ երիկովի պատը չէ, ջուղայի պատեր թապամ, որ ինչ է լնի, ո ես կող դուրը դրած շնորհքին անցի խելացի, բայց պիտի ամեն իմանան, ես էլ եմ կարող, միթեք մենակ, ես ունը կարող այդ գործերն անի, ես էլ եմ կարող, անխելք բաներ շատ ենք անում անկարծ, բայց Աստված շնորհք է տալի, որ մեծանալով, աճելով հասկանում ենք, Աստված իզուր պատասխան չի տալի, մեր ամեն աղոտները լսումը, բայց այն, որ ճիշտ նա պատասխան է տալիս, չէ որ ես ամեն ինչ ուզենամ, կամ կանգնում ենք հանկարծ, մերելին արդեն թաղելու վրան ես աղոթմի սաղանա, այն մարդ էլ վերջացել էլ արդեն թաղում են, կարող է մի ժամանակ Տեր Հիսուս հետ գործել արաբան, բայց այտենց լինի ամենը սաղանան էլ, ինչ պիտի լինի, ասենք, աշարքի մտեղ չկար քայլելու, Աստծո կամքը բժշկության մեջ, այս բաների մեջ, այդ չի, որ ես եմ կարծում, որ անպայման պիտի լավանա, կանգնի ոտի և գնա, Լիդաքույրը գնաց երկինք, ով անես եղբայր, և Աստված ձեզի նայում ենք, տեսնում ենք ինչքան օրհնված եղբայր, պիտի բողոքեր, կարողան նեղանար, բայց աղոտով մարդը այսպես է, հանձնված է, իմանում է լավ տեղ է գնացել, հիմա մենք պիտի տրտմենք, որտեղ պիտի ստեղաց ազատվենք, գնանք, Ռաֆի եղբորը խնամ են ինչքան անուշ տղամարդ, գնաց, ինքը քաղցր ժպիտով, քանի օր առաջ մեր երիտասարդ երգիչ Հայկոն գնաց, Եվ այսնակ մեզի արթնացնում է, որ իմանանք կյանքը իմ ու քո ձեռը չի, երիտասարդ, պատանի, մեծահասակ, քույր եղբայրներ, արթնանանք, որտև կարող վաղը իմ ու քո հերթը լինի, անկարծ մենք ասում ենք հերը քեզանից, ինչու, պետք է ուրախանանք, եթե Քրիստոսի հետ ենք ապրում, երկինք գնալը բարձանք է, կարող է պատրաստ չենք, աղոթենք Տեր ինձի շնորհ տուր, բայց եկեք եղիային ման հավատքով այնպես լիքը լինենք, որ եթե մի բան էլ անմենք ճշմարիտ Ակաբին պատժելու և այդ կրապաշների մոտ ցույց տանք, որ մեր հզոր Աստվածը կարող է ձեր ամբողջ կուրքերը քանդի և մեր ուժը այնքան շատ է, որ կարող է Հայաստանը, Երևանը և ամբողջ եկեղեցին մեծ օրհնություն կա, որ քաղաքապետներն ու չգիտեմ ովեր չեն առաջնորդում այս երկիրը, մեր Տերն է, որ առաջնորդում է և գիտե, որ ինչպես, երբ, ինչ ժամանակ մեծ արթնություն բերի, և քո աղոտների պատասխանը պիտի տա եղիային ման, որ փակվի կեղտոտ երկնքները, խավարը պարտվի և լույս ծակի Աստծո որդու միջոցով, արդարության արեկակը գծագի շուտով, և իր թևերի վրա կբերի օրհնություն այս երկրի վրա, հավատանք ու համբերենք, ես հույս եմ ստանում, երբ որ տեսնում եմ երկու օգի բավական ասեն, որ եղբայրներ ձեր աղոտքի և ծառայության պատասխանը մենք ենք, և այդպես քո ծառայության և աղոտքի պատասխան շուտով պիտի տեսնես, և չորրորդ օգին, եւ որ շատ եմ իրան սիրում, մի եղբայրը, որ անունը Գաբես է, մենք Պարսկաստան մեկին ասում ենք Գաբես ներողություն, Գաբ պարսկենով մի չեմ հայերեն ասում, ճիշտ Կովին են ասում, Գաբես, Կովես, շատ Գաբես ասում են, բայց ստեղ ուրիշ բան է կոչվում, հիշում եմ, եթե չսխալվեմ, Արսեն եղբայր մի քանի ժամանակ առաջ Գաբեսի մասին մի քարոզ տվավ, շատ սիրուն էր, բայց ես անգամներ ինքս քարոզել եմ ու ես քարոզ լսել եմ, այսօր էլ նորից ուզում եմ ասեմ, որ տեսնենք այս մարդը, այս կյանքը, շատ երկար աղոտք էլ չունի, հիշում եք, առաջին մնացորդացից թողեք ես էլ կարդամ, որտեղ շատ սիրուն աղոտկա, չորրորդ գլխից 9 ու 10 համարները, և Գաբեսը
փառավոր էր իր եղբայրներիցը եւ նրա մայրը նրա անունը Գաբես դրավ, ասելով թե ցավով ծնեց։ Եվ Գաբեսը կանչեց Իսրայելի Աստծուն ասելով. Ոհ, եթե ինձ օրհնեիր եւ իմ սահմանը մեծացնեիր եւ ձեռքդ ինձ հետ լիներ եւ ինձ չարիցն ազատեիր, որ ինձ տրտմություն չլիներ եւ Աստված բերավ նրա վրա նրա խնդրվածք։ Ճիշտ տերունական աղոթքն է ինձ հիշեցնում, ինչքան նման է։ Գաբեսը իր եղբայրներից ավելի ազնիվ էր, փառավոր էր, չգիտեմ ինչ էր անում, ինչ էր եղել, բայց մայրը ցավով էր ծնել, ինչպես ամեն մայրերն են ցավով ծնել, եթե տենց նիպի ամեն ինչ եղեկյան ընդն Գաբես, ցավ, տրտունջ, տխրություն։ Եվ Գաբեսը, ես այդպես եմ նկարագրում, թե ինչքան աշխատանքներ ընդունեց, ինչքան խրատներ, ճամփորդություններ, բժշկություններ, այս մարդի մոտ գնա, այն աղոթքանողի մոտ գնա, ամեն ինչ արավ, բայց դեռևս Գաբես մնացել էր եւ ցավ էր մնացել։ Մինչև, ինչպես Սաղմոս 73-ում է ասում, ես մտածեցի, թե հարուստներն այսպես են ապրում, մարդիկ այսպես են ապրում, եւ ես իբրև հավատացյալ ինչ տանջանքի մեջ եմ, ամեն առավոտ իմ համար պատրաստ է նախատինք եւ ամեն ինչ, մինչև որ գնացիմ Աստծո ներկայության մեջը եւ այնտեղ տեսան, որ իմ կյանքն ավելի փառավոր է, քան թե աշխարհայինները։ Գաբեսը ինչ լսեց ու տեսավ ու խորհուրդներն ու խնդիրները, ոչ մի տեղ ջասավ, մինչև ինքը կանչեց Աստծուն Իսրայելի, մեր հայր Աստուն կանչեց, որ ինչ սիրուն աղոթք է բարձրացնում, Երանի Տեր, թե ինձ օրհնեիր, այլ Երանի, թե ինձ շատ ասնեիր այսից վիճակից, օրհնվեմ այս անիծյալ կյանքից ազատվելու, այս կան ինձ չասեն Գաբես, որ ես հիշեմ ու մայրս տեսնեմ մորս դեմքը, որ հիշում է իր ցավը, թե ինչպես է ծնել այս երիտասարդին։ Տեր Երանի ինձ օրհնես, որովհետև ես բավականին տանջվել եմ եւ շատ տեղեր եմ գնացել, օրհնություններ տեսել եմ, բայց դեռևս ինքս չեմ օրհնվել։ Ուզում եմ ուղղակի քեզանից օրհնվեմ, որ փառքն էլ միայն քեզ ասնի։ Եվ Տեր Երանի իմ սահմանները մեծացնես, իմ ֆինանսական սահմանները, ինչպես երկեցինք, իմ ընտանեական սահմանները, իմ ծառայության սահմանները, իմ ուրախության սահմանները, իմ սիրո սահմանները, այնպես մեծանա, որ ես չմեղադրեմ մորս, որ այսպես անուն ունեմ, այսպես կյանք ունեմ, այսպես դժբախտություն կա իմ վրա։ Դեր ես ազնիվ եմ էլի քո ներկայության մեջ, բայց ինչու պետք է այսքան ես հուսահատված լինեմ, ընկճված, Գաբեսը շատ դառ վիճակի մեջ էր, բայց Տեր ինձ իմ սահմաններս լայնացրու, մեծացրու, ուզում եմ Աստծո փառքի համար այս փակված վիճակիցը, սահմանափակությունից դուրս գամ, մինչև երբ ես պիտի նստեմ ինձ կերակրեն, ես ուզում եմ ինքս օրհնության պատճառ դառնամ, այնպես լայնանա սահմաններս, ազատվեմ ամեն ինչից, որ ինձ խանգարում է, ես ուզում եմ քո առջևը ապրեմ իբրև մի զորավոր մարդ, ոչ որ մարդիկն այն խղճան, ասեն ես մեղկա, խեղճա, օգնեք իրան, ձեր երկարացնեք իրան, ես ուզում եմ դու իմ սահմանները մեծացնես Տեր, ես ուզում եմ ինձ ոչ թե մնակ ես եկեղեցում օրհնես, այս երկրի մեջ օրհնես, որ շարժվեմ եւ ամենին ասեմ իմ Տերը հզոր Աստված է, իմ Տերը բարի է եւ իմ Տերը իր ամունքների Տեր է, ուղիղ ու ճշմարիտ է, եւ քո ձեռքն ինձ վրա լինի, շատերն են իմ վրա ձեռք դրել, բայց ուզեմ ուղղակի քո ձեռքն իմ վրա լինի, քո ծակված ձեռքը Տեր Հիսուս Քրիստոսի իմ վրա լինի այսօր, որովհետև ուզում եմ տեսնեմ քո գործերը, քո ձեռքի գործերը, որովհետև դու արարիչ ես, մայրս ինձ ծնել է, բայց դու ինձ ստեղծել ես, ծնելը տարբեր է ստեղծելուցը, ծնողն էլ չի կարող ուրիշ բաներ անի միայն թե բժշկություններով եւ, բայց ստեղծողը կարող է նորից ստեղծի, նորից մի գործ անի, որ ես նոր արարած լինեմ, ամեն։ Ես ուզում եմ Տեր այսօր ինձ քո ձեռքովը նորից ստեղծես, մի նոր բան քո ձեռքումը, ինչպես կավը բրուտի ձեռքը, Տեր ինձ ձև տուր, ինձ դարձրու ուրախության զավակ, ոչ թե տրտմության զավակ, ինձ դարձրու ամբողջ ժպիտներով, որովհետև ես ուզում եմ քո ձեռքի տակ լինեմ, քո ձեռքի օրհնությունները տեսնեմ, որ ամեն մարդ, որ տեսնում ասի, ես նա ծակված ձեռքի ուժն է։ Կարծեմ պատմել եմ տարիներ առաջ, ինչպես Շիրազի քաղաքում ծառայության ընթացքում շատ ցավ եկավ ես իմ ուսերիս վրա, եւ ես 14 տարի էր դեղ չիմ օգտվել,
իմ հավատքի երիտասարդական օրերով դեղի չիմ օգտվում։ Ոչ թե ասեմ հատուկ միտք ունեմ, որ դեղը վատ է, որտեվ իմ օգտվում է։ Ի վերջո, այդ ցավն այնքան շատ էր, մի երիտասարդ էլ մեր տուն հյուր էր, իրան տարում հասցրան, մետեկամ ճանապարհին գնացի բժշկի։ Բժշկին ինձ մենակ ասավ, «Ես քսուկը տար օգտվի, ու մատ տակ ջուրի տակ գնա, գլավանաս»։ Ոչ էլ չելավ, ավելի շատացավ ցավս։ Ու ես հիշում եմ սենյակս առանձին արամ քլարն ու ուժեն էլ փոքր աղջիկ էր։ Ես այդ ցավի մեջ տարապում էի գետնի վրա, սենց քաշում էի ինձի, ու աղոթումի տեր ողորմի ինձ։ Գնացիմ սառնան, բացան, որ Երանի թե մի երկու դեղ լինի մի բան, ես խմեմ, դեղ չկար։ Ասի հայի տուն մի քիչ մի ալկոհոլ կլինի մի բան, օգտեմ, էդ էլ չունենք իբրև հովիվ, մի պստիկ բան չկար թուլանայիմ։ Տեր, բա ինչ անեմ, սենց մտածած եկամ, քլարներ ենք, ոյմից եկամ մի քիչ հետ տեսանք, բարձր բաղավեցինք մութներ, վերջ մտամ սենյակ, որ քլարն ու Օժենին պարկած էին։ Ծունգից վրա մի բան ասամ, տեր, խնդրում եմ, ձերքը դիմ ուսին, թող ազատվեմ, ես եմ հանգստանամ, ու անմիջապես իր տաք և ջերմ ներկայությունը հետևս կանգնած զգացի, և իր ձերքը, որ դրավ էս կողմից ուսին, մատներ, որ տեսամ, ես ուշաթափվամ, և ընկամ գետին, և մինչև առավոտ հենց տեղ քնեցիմ, առավոտ արթնացամ, ցավից ոչ մի բան չկար, որտև իր ձերքը, երբ որ գալիս է իմ քո վրա, վերջ։ Այն ժամանակ պատասխան ունի, հավատանք, ինչպես Մարկոսն է ասում, որ Տերը լսում է, և լսում է ու տեսնում է ու պատասխանում է։ Մատ քույր էր, որ պատմություն լսել էք, որ իր տան առաջը սար կար, աղոթավ Տեր, ես առավոտ արդեն միջով քո համարներն ասում, ես սարը շարժվի, որ իմ պատուանից լույս ներս մտնի, առավոտ արձավ սավ սարը Տեր տեղնը, սավ իմ անունը չէր լինի, և որ ես կասկած ունեմ, չի պիտի էլ սպասեմ, բայց ես ասում եմ, Տեր այնքան ողորմած է, հզոր է, կարող է դա պատասխանը։ Պատմություն են գրում, որ մենք շատ բաներ սովորենք, ինչպես մի հատ էլի նորիշ քրոջ մասին ասում են, որ աղոթում էր, ոչինչ չուներ տունը, ուտելիքներ, խմելիքներ, և Տերից խնդրում էր, թե այս բաներն եմ ուզում, մի օքի տեղ լսավ անաստված մարդ էր, ասավ, մենք քեզ մի տաս տամ, որ սովորես, մյուս օրը ամեն տրանկուեսկին ուզում էր առավ, տվավ մի օքի տարավ իրան, ասավ, սատանան է ուղարկի համարդ։ Ասա, փառք ես Տեր, որ դու կարող ես սատանայից էլ օգտվես մեզի պատասխան տաս։ Որտև Աստված հզոր Աստված է, ով ուզում է ինձ ու քեզի խանքարի ձեր գծի, բայց այն իմաստություն, որ Աստված Սողոմոնին տվավ ինձ ու քեզ տա, կարող ենք այս ժամանակներից օգտվենք։ Գաբեսն ասավ, քո ձեռքին վրա լինի, որ սրանից հետո չարի ուժը իմ վրա չլինի։ Չարից հեռու պայր մեզ, ինչպես Տեր Հիսուսը ասավ, հեռու պայր մեզի չարի ուժերից ու ձեռքիցը, որ սրանից հետո ես մենակ քո փառքի մեջ ապրեմ։ Չարը շատ առաջարկներ է տալիս մեզ, ինչպես Ադամին ու Եվային տվավ ու խաբեց ու խանգարեց։ Մենք դուրս գցենք, դուրս հանենք մեզանից այդ անիծյալ խաբերը ու խաղերը չարի, որ ուզում է մեզի խանգարի, և կասկածով լեսնի մեր տիրոջ մասին։ Մեր Տերը բարի է, մեր Տերը բարի է, իմ Տերը բարի է, քո Տերը բարի է, լսում է, մի լսիր ուրիշ ձայն։ Եվ ի վերջո ասավ Տեր, որ սրանից հետո էլ տրտմություն չլինի իմ վրա, ես հոգնել եմ ինձ այդ անունից, այդ խոսքերից ասելուց, և անմիջապես ասողոս մա Աստված իր խնդրանքների պատասխան տալիս է, կարճ աղոտք և լավ պատասխան։ Չեմ ասում հիմա դուք էլ կարճ աղոթեք, ասեք լավ էր էլ, մեր ոպե գաբես աղոթավ, ինչ լավ, հիմա ժամերքը չունենք, շուտ աղոթենք ու գնանք, չէ, ժամ տանք մեր տիրոջը, մեր ցավերը, մեր տրտունջները, մեր կարիքները, հոգսերը, բերերը, բերենք իր Սուրբ ներկայության մեջը, որովհետև նա օրհնյալ Աստված է, լսող ու պատասխան տվող։ Եզեկիա թագավորին լավ կհիշեք, Եսայան եկավ ասավ, հավաքիր շորերդ, հավաքիր կյանքդ, ծև տուր, որովհետև գնալու ես երկինք, դու մեռնելու ես, շատ վատ է, մարդու մեկ գասի ես, վաղը կմեռնես։ Մարդ չի մանում մեռնում է ավելի լավ է, քան թե կանասեն կմեռնես վաղը։ Եվ Եզեկիան թագավոր էր, ինչ արավ, հետ տարավ դեպի պատ, նաև պատին սկսեց լացել է, մեծ մարդ էր, բայց վերջապես, ուզում էր ապրեր։ Լացավ Տեր, գիտես քո ծառայիդ, ես ինչպես հավատարմությամբ անկեղծ քեզի ծառայել եմ, իբրև թագավոր, ինչպես իմ հայրերը, աղաչում եմ ինձի պատասխան տուր։ Եվ զարմանալի Աստված է, Եսայան ասա, 15 տարի ավել կապրեց,
Եթե ուզում ես առողջ ապրես Աստծո փառքի համար, մի կարճ աղոթք, լացով ու արտասունքով Աստծո սիրտն այցելում է, ինչ հրաշալի Աստված ունենք, իր խոսքը այդ մարդու մասին փոխեց, թե պետք է վաղը մահանար, ասավ 10 տարի ավել ապրի. Կարող ենք մենք հանկարծ մի տեղ ենք ասում հուսահատված, ես վերջնա, արդեն ես փակուղի ես, պատը էլ արդեն թափվելու չի, եսին վերջնա, ընտանեկան կյանքից մեջ վերջնա, արդեն իմ հոգևոր կյանքը մահացել է, արդեն իմ ուրախությունը մահացել է, արդեն ժամն ասել է շատ բաների, պարտկատերները, յավ շատ, բայց մի բան գիտենք, եթե արտասունքով և սրտանց անկեղծ աղոթք ես բարձրացնում, հզորը լսում է և պատասխան է տալիս, ոչ թե 15 տարի միակ կյանք է տալի, կյանք է տալիս, որտեվ ես եկել եմ, որ ես կյանք տամ և էլ ավելի, ոչ 15 տարի, ավելի, բայց իմ փառքի համար ապրես, չեմ կյանք տալի, ես եկել եմ, որ հետո ես փչացնես մի գործեր և ուրիշ բաներ ծնվի քեզանից, կյանք եմ տալի, որ ապրես հոգևոր դաշտի մեջը, որ օրհնություններ պատճառ լինես, որ գնաս և ամենին ասես, Հիսուսն է փրկիչը, Տեր Հիսուսն է, որ կարող է քո կյանքը փոխի։ Մենք չենք ուզում ավել ապրենք, որ ավել վայելենք և ուրիշ մեղքերի մեջ ընկնենք, ուզում ենք ապրենք, ես ուզում եմ ապրեմ, որ Աստծուն փառավորեմ։ Տերը ինձ ուքես կյանք է տալի, որ իմանանք այդ կյանքը արժեք ունի, որ ուրիշների համար օգտագործես։ 6-րդ հոգին, որ մոտենում ենք վերջինը, ինչպես գրված է, թող էս էլ սիրուն աղոթներ ունի, Մատթեոս ավետարանի, Ղուկաս ավետարանի 18-ը գլխում է, պիտի հիշեք, երկու հոգու աղոթք, Փարիսեցին և Հայաստանցի, Երևանցի, ոմանց էլ, որ 9 ամարից է, 18-ը գլխի Ղուկաս, ոմանց էլ, որ իրանցում վստահ են, թե արդար են և ուրիշներին ոչինչ էին համարում, այս արագն ասեց, երկու մարդ, որ մեկը մարդ էր, մեկը չէ, վեր ելան տաճարն աղոթք անելու, մեկը փարիսեցի և մյուսը երևանցի, փարիսեցին առանցին կանգնած այս աղոթքն էր անում, ով Աստված, կոհանում եմ քեզանից, հալելույա, ոչ չեմ ինչպես ուրիշ մարդիկը, հապշտակող, անիրավ, շնացող, ամենը կարա, ոտև կարա ասում է, որ ուրիշներ իմանան չկա, կամ ինչպես այս մաքսավորը, շաբաթը երկու անգամ ծոմ են պահում, ինչ հոգևոր մարդը, և իմ բոլոր ստացվածքներիցը 10-րդ էլ տալիս եմ, շատ լավ, արփին գիտի, և մաքսավորը հերու կանգնած էր, աչքերն էլ չէր կամենում դեպի երկինքը բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծում էր և ասում, ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս, ասում եմ ձեզ, թե սա արդարացած իջավ իր տունը, քան թե նա, որովհետև ամեն ինքն իրեն բարձրացնողը կխոնարվի, և ինքն իրեն խոնարեցնողը կբարձրանա։ Մի կարճ աղոթք, փրկության աղոթք, սրտի խորքից, կոտրված, տեսնում եք, ես ամեն բաների մեջ մի բան կա, կոտրված սիրտ, արտասուք, որ դուրս է գալիս ներսից, մեր Տեր Հիսուսը ինչպես հին ուխտում է չել Աստված, նայում ասման մարդու սիրտը, ոչ թե ինչ-որ մենք արտահայտվում ենք կամ ցույց ենք տալիս, փարիսեցին կանգնեց և հպարտորեն ինքը իրան փառավորեց, ինքը իրան շատ մեծ մարդ համարեց, և ուրիշներին ոչինչ, արհամարանքով էր նայում, պիղծ էր համարում, մեկի չկպնի ինձի, ես լավն եմ, ես հոգևոր մարդ եմ, աղոթք եմ անում, ծոմ եմ պահում, 10-րդ եմ տալիս, սրանման չեմ, ընդրանման չեմ, եկեղեցում ես փայլուն եմ, ես ես եմ, ես են եմ, Սեթ եղբայրը, լավ հիշում է Գրաֆիկ եղբայր, մի հատ ականջին այդ դնում են, որ ինչ են ասում, ստեղ չգիտեմ, ապարատ, որ ականջի լսի, երբ որ մի բան էր, որ հաճելի չէր արժում, կամաց դրան փակում էր, չէր լսում, զգում էր դիմացին մի բաներ ասում, որ հոգևոր աշխարհի չի, շատ հենց ստիմ փակում էր, նրանց խոսում էր իմա, մենք իրան ճանաչում ենք, որ ինչու է այդ գործն անում, մեզ դիմացել հանկարծ շատ քիչ պատավ, բայց երբ որ հոգևոր օրտնյալ պատմություններ է լսում, ավելի ուշադիր, գացեր մոտիկ, որ լսեր, սպասի, սպասի, ասմեր, սպասի, մի ասնեմ,
Մեր Աստվածը հզոր Աստված է։ Երբ որ փարիսեցական եւ փարիսեցական եւ եվրոպական աղոթներ ենք անում, կամանց փակում է, ասում է, ես իմ ականջս կտնեմ ընդրանց, որ ով որ աղոթ լսող է Սաղմոսի մեջ ասում, գալիս են քո մոտ, մեր աղոթները քո մոտ։ Երանի նրան, որ իր մեջը անկեղծ սիրտ կա, եւ իր մեջը կեղծավորություն չկա, ուղիղ է Աստծո խոսն ասման։ Ես անգամներ ու շատ ժամանակ սպասելով սպասեցի, բայց երբ որ աղոտ կարամ, նա լսեց, եւ ինձի կորստի հորիցը տիղմոտ ցեխիցը հանեց, եւ իմ ոտքերը դրավ ժայռի վրա, եւ իմ մեջ նոր երկ դրավ, ոչ թե տրտմության երկ, ոչ թե տխրության երկ, այլ փառքի երկեր, ու ասեմ ալելույա, հալելույա, հալելույա, հզոր Աստված փառավոր Տեր։ Տերն այսպես Աստված է, ոչ չի ուզում մեզի խանգարի կամ նեղացնի, այլ ուզում է մեզի սովրեցնի, որ իմանանք ճշմարտությունն ինչ է։ Մեր Աստծո ականջը բաց է դեպի քեզ, քույրս, որ կարող է ժամանակները մտածում էր, թե փակվելը չի լսում, ինչու ինձի չի տալիս իմ սրտիս խնդրվածքները։ Եղբայր ջան, մի ժամանակ իմ ու քո աղոթքը ուղիղ չի այդ բաների համար, որ Տերն է ուզում, նա լսող Աստված է, բայց իմաստությունը, որ ունի, այն Աստված իմանում է, ինչն է իմ ու քո պետքը։ Եթե ես եւ իմ նմաններ, որ հայր ենք եւ մայր եք, իմանում ես քո զավակի խոսքեր լսելով, ինչ որ պետքն է տալիս ես, անժամանակ իր ուզածներին չես լսում, ընջելու, քնելու ժամն ասում պիտի ժամանակին քնի, արթնանա, ես ուտի, այն խմի, զգուշ ես, ատամներն ես զգուշ, գիտեմ իր առողջությանն ես զգուշ, ինչքան ավելի մեր երկնավոր հայրը գիտե իմ ու քո առողջությունը ինչի մեջ է, որ մենք իմանանք, որ նա լսում է և պատասխան կտա, ինչպես որ այստեղ Աստծո խոսքն է ասում։ Այս գեղեցիկ պատմության մեջը փարիսեցին Աստծո խոսքը ասում է, գնաց, բայց իր աղոթքը պատասխան չուներ, լսեց Աստված, բայց պատասխան չկա, բայց այն մաքսավորը կարճ աղոթքով, արժանի չեմ, գլուխդ խոնարհեցրու քույր եղբայր, և նրա նման կոտրված սրտով, Տեր, ես արժանի չեմ, ներիր ինձ, ազատիր ինձ գերիություններիցը, ես ես մարդուն ման չհասավ, բայց սրտում ասում եմ, երանի ես մարդին, ինչ լավ հոգևոր մարդ է, աղոթք է անում, ծոմ է պահում, փող է տալիս, ամեն ինչ անում է, մենք ենք այդ բաները շատ անում, բայց չգիտեր, որ Աստված լսում է իր ձայնը, և Հիսուսի դեմքը ուրախությունով աշակերտներին սովորացնում էր, ես է իմ սիրած որդին և ծառան, և մարդը, որ իր կոտրված սրտով խոնարվելով Դավթին ման մեղք գործեց, իր մեղքը չծածկեց, Սաղմոս 51-ը գրեց, Տեր, ես մեղք եմ գործել, քո դեմ, ինձի ներիր, և ինձի տուր իմ ուրախություն ձեռքից գնացած, և հիմա եմ զգում, թե ինչու եմ հիվանդացած, ինչու եմ տխրած ու տրտմած, ընկճված, ինչու եմ ցավի մեջ, որովհետև ես մեղք եմ գործել, սխալվել եմ, ակահություն եմ արել, չարություն եմ արել, ծուր քայլ եմ վերցրել, բայց դու ողորմած Աստված ես, ես գիտեմ քո սիրած, այն ինչ որ ուզում ես ինձանից, զոհը, ոչխար ու գար ու փող ու աղոթք ու ծոմ ու այս բաները չի, այլ կոտրված սիրտ, կոտրվում եմ քո առջև, ու ինչպես այս երեխան լացումա, մայրն իմանում է ինչ կուզի, ձայնից հասկանում է, այս լացը ինչի լաց է, քնելու է, ուտելու է, և ինչի պետք ունի, ինչքան մեր հայրը գիտե, որ մենք ինչ կարիքներ ունենք, ամեն, և այսօր ինձ ու քեզ պիտի տա, ու վերջին աղոթքը, որ շատ հրաշալի աղոթք է, մեր Տեր Հիսուսի աղոթքն է, մտավ Գեցսեման պարտեզ, Գեցսեման պարտեզը մի տեղ էր, որ ցիթի ծառեր կար, ասած տենց յուղ էին պատրաստում, շատ ճնշումների տակ այդ յուղը պատրաստվում էր, և Հիսուսը մտավ այդտեղ, որտեղ պիտի այդ օրը մեծ ճնշում իր վրա ունենար, աշակերտներին ասավ, հատկապես երեք իր մոտ աշակերտներին, խնդրում եմ, արթուն կացեք իմ հետ, աղոտ կարեք, որտեղ իմ հոգին այսօր տրտմած է, ուժեղ բեր կար վրան, և ցավ էր կրում, ինչու, ոչ թե վախենում էր մեռնելուց, ոչ թե վախենում էր խաչից, ոչ թե ամանչում էր այդ բաներից, այլ որովհետև ինքը ոչ թե անմեղ մարդ էր, մեր Հիսուս անմեղ չէր,
մարդը սուրբ էր։ Անմեղ մարդուն են ասում իմ կարծիքով, սուրբ էր։ Պակաս է դեր այդ բառերը, սուրբ էր։ Սուրբ մարդը ինչպես է կարող մեղքը ընդունի, դա աշխարհի պատմության ամբողջ մեղքը բեռը պետք է իր վրա կար։ Սուրբ էր, մեղք չէր ճանաչում։ Եվ ասում է, դուք ստեղ իմ հետ մնացեք մեկ ժամ, աղոտ կարեք, որ փորձության մեջ չմտնեք։ Հիմա ենք հասկանում, թե Հիսուսը իր նպատակը խոսքը ինչ է։ Եթե ես ու դու փորձության մեջ ենք մտնում, իմանում ենք, որ աղոտքից հեռու ենք եղել։ Աստծո կապից կտրվել ենք եւ ուրիշ կապեր մեզի բռնել են, լարերի տանում են։ Եթե նմանվում ենք աշխարհին, եթե խոսում ենք աշխարհի նման, եթե ապրում ենք աշխարհայինների նման, որի մեր մտքի մեջ այդպես է, որ այդպեսի ուզում ենք իրանց քաշենք դեպի քեզ Տեր, առանցի Աստծո առաջնորդությամբ այդ մեզի կխափի ու կտանի։ Հովնան Մարգարեն Աստծո կամքը գիտեր, պիտի գնար ասորեցիներին ասեր, որ ձեր պատիժի ժամ հասել է, ապաշխարեք, բայց փախեց, չէր սիրում ասորիներին, մտավ նավը փախնելու և գիտեք, թե ինչ դեպք պատավ, վերջապես իրան գծան ջուրը և գնաց ձկան փորը, և այնտեղից աղոթեց, ով Աստված, դու մեծ Աստված ես, լույսի Աստված ես, և ես հիմա այստեղից աղոթում եմ փրկությունների, խոնարհվում եմ քո առջև։ Եվ Աստված հրամանտվեց ցկին, որ իրան դուրս գցեց։ Տեր Հիսուսը աղոթավ հայր, իմ հայր, շատ սիրուն է, իմ հայր, խնդրում եմ, եթե կարելի այս բաժակը ինձանից անցնի, ու ես չխմեմ այս դառը բաժակը, բայց ոչ թե իմ ուզածով, այլ քո կամքի մեջ։ Եվ լավ գիտեր, որ իր հոր կամքն ինչ է, որ պիտի այդ դառը բաժակը ինքը խմեր։ Եթե Հիսուս Քրիստոսը մեր Տերը այդ բաժակը չընդուներ և այդ կամքը, ես ու դուն այսօր այստեղ չէինք։ Բայց փառք իրան, որ նա երեք անգամ աղոթքանելիս ասավ, Հայր, միայն քո կամքը թող լինի, թե ինձ համար դժվար է, թե ինձ համար ցավոտ է, թե ինձ համար շատ ցավալի վիճակ պիտի լինի, բայց ես ուզում եմ քո կամքը լինի։ Այդ պատմական աղոթքը, այդ զորավոր աղոթքը, այդ մեծ աղոթքը բոլոր պատմությունը և մեր կյանքը փոխեց։ Տեր Հիսուսը քայլ վերցրավ այն ճանապարհը, որ ավելի շատ ճզմված, ճնշումների տակ, մարդկանց ոտնակող լինելով, թքելով իր երեսին, մտրակելով, դատապարտելով, աղոթքն իրան տունեց Աստված, որ պիտի իմ կամքն անես, որտեւ ինքը սովորեցել էր աշակերտներին Մաթեոսի 6-րդ գլխումը, 10-րդ գլխում, որ Հայր, քո կամքը լինի, ինչպես երկնքում, երկրի վրա։ Չէր կարող ուրիշ քայլ վերցներ, իրավունք չուներ, որտեւ հնազանդ էր երկնքին։ Եկեք մենք սովորենք ասենք, Տեր, այս ամեն ես ուզում եմ, բայց թող քո կամքը լինի։ Որտեւ մի բան գիտենք, Պողոս Առաքյալը Ռոմեացի 12-րդ գլխի մեջ ասում, նրա կամքը մեր համար կատարյալ է, սուրբ է և օրհնյալ է, որովհետև ոչ մի հայր և մայրը զավակի վատը չի ուզում, թե պետք անել, որ դժբախտաբար պատճառներով մի բան էլ անում են ավելի շատ դառը, բայց երկնավոր հայրը, եթե մեզ հանդիմանում է, եթե մեզի մի ժամանակ մի բաներ է տալիս, որ մեզի հաճելի չի, դրա համար չի, որ մեզ չի սիրում, դրա համար է, որ մեզ շատ է սիրում, որովհետև նա գիտե իմ ու քո լավը կյանքի ինչ է, աղոթքն է, որ կարող է քո կյանքի պատմությունը բոլորովին փոխի, աղոթքն է, որ Աստծո կամքը քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ բերում է, և մենք տեսնում ենք, որ հզորի ձեռքերը մեզ վրա է, և մեզ առաջնորդում է, որ չարից փրկվենք, և մեր կյանքը աննային ման պատղաբեր դառնա, զավակներ ունենանք իր փառքի համար, աղոթքն է, որ ուժ է տալիս, որ մենք հասկանանք, կարող ենք սարերը տեղափոխենք սիրով, ոչ թե մեզի ցույց տալու համար, որտեղ մի նպատակ կա ամեն այդ փոխելու և այդ հրաշքների համար։ Աստված մեկին ուշ չի տալի, որ Մարգարե անաչ գիտեմ հրաշքներ անի, որ իրան փառավորի և ժողովուրդին են իր հետևիցը։ Այդ աշխարհի պատմությունն է, մեր պատմությունը տարբեր է, պիտի Տերը փառավորվի։ Եթե աղոթքս պատասխանը տալի և իմ քեզի Պողոսին ման շնորհքներ տալի, օգտագործելու իրա փառքի համար է։ Ոմանք, որ մտածել են և մտել են այդ ճանապարհը, որ տեսնում ենք աշխարհում լիքը կան, դժբախտաբար
Ես վերջերս մեկը Միկի մասին խոսում էր մարգարյա Ամերիկայում։ Փող առնում եւ քո համար մարգարյություն անում։ Գրեք եւ ուղարկեք ինձ համար $300։ Տնաշեն $300 ունենինք Հայաստանում, ծինգներս դեն մարգարյության պետք չունենք։ Կապրինք մեզ համար, դու ինչ ես ում ինձ ասես։ Եթե խոսքեր, որ ասում, ամեն էլ դրական։ Քեզի տուն կտան, քեզի շուն կտան, չվա միջ կտան, բուն կտան, ինձ ինչ ասում են տալիս են։ Մի հատ չի խոսում, որ դու ես այ, որովհետև դրանք ամենը դերասանություն է։ Չեմ ուզում իրան արհամարել, բայց շատ են եկել։ Ավետարան են քարոզում, որ նրա մեջ ամենը հաջողություն է։ Աստված քեզի կորտնի, տներ կտա, մեքենաներ կտա, նավ կտա, ցավ կտա, չեմ ասում, մի բան ասա, որ ճիշտ էլնի, որտեվ իրանք ունեն։ Ինք նստած է նավի մեջ իմ համար մարգարություն անում, Տերն օրհնի իրան, ավելի նավ ունենաս։ Մի եկեղեցու մեջ հովիվը խրովել էր, որտեվ իրանց համար ընտանական անձնական օդանավ էր ուզեցի, չին տվել եկեղեցին։ Զարմանալի է, ես էլ լավ քրիստոնեություն։ Եվ առաքյալները ինչպես են ապրում, չեմ ուզում համեմատեմ, բայց Փողոս իր ձեռքով աշխատում էր, նեղության մեջ, դժվարության մեջ, ու ասում է, ես ունեմ իմ Հիսուսին, զորացնում է ինձ, որ կարող է իմ կարիքներն հոգա, ոչ թե իմ ամեն ուզածները, ինչ որ ես եմ ուզում իմ փառքի համար։ Դրա համար Պողոս մաներկալի չէր աղոթում շատ, որ Տեր, հիմա ստեղ որ գնացի, թող դևերը հանվեն, հրաշքներ լինի, որտեղ Աստծո հետ էր ապրում, այդ շուքի տակ էր, ինքնաբերաբար հրաշքներ էլ կատարվում էր, սահմանափակ չկա իր հրաշքներն ու Աստված տալիս էր Պողոսին, Պետրոսին եւ աշակերտներին։ Այսօր մարդիկ հետ են ուզում, շատ դժբախտաբար հովվական աշխարհը, ասենք ծառայության աշխարհը, հատկապես նորեկ երիտասարդներ ես տեսան դուրսում, որ շատ արագ հասել են միտեղ, մենակ ուզում են ցույց տան, որ մենք էլ այս ուժերն ունենք, կարող ենք փչենք ընկնեն, կարող ենք քաշենք թափվեն, այս կողմ այս անենք, ձերք բռնենք, խաղ ամենը։ Ծառայությունը Քրիստոսի մեջ սեր է ուզում, ոչ թե մենակ սարերը շարժենք, այլ սերով հոգիները այցելվեն, որ իմանան մարդը արժեք ունի Տիրոջ մոտ, ոչ սարեր շարժելով, ոչ հրաշքներով, այլ սեր եւ Աստվածային շնորհք։ Տեր Հիսուս աղոթավ, Հայր, թող քո կամքը լինի։ Եվ եթե այդ կամքը լինում է, հրաշքներն էլ կատարվում է։ Տարիներ առաջ այս պատմությունն ասեմ շատ սիրուն էր, որովհետեւ այդ էլ տեսամ։ Մի եղբայր ունենք Ֆարշիդ անունով, որ հիմա Թուրքիայում է ծառայում։ Քրիստոսի փառքի համար բանտ էր ընկել։ Եվ այդ բանտումը մի հատ տղա տեսամ Թուրքիայում, եկավ, ինքը պատմում էր, ուրիշ աշխարհում էր, մեղավոր ասած մեզի և անհավատության աշխարհում, պատճառով ընդել ընկավ բանտը, բայց ընկավ նույն տեղը, որ ես եղբայրն էլ այն տեղ էր։ Եվ ես հիշեցի մեր այն եղբայրը, որ ասում ենք ավազակ էր խաչի վրա, վերջին վայրկյաներ ինչ տեղ ընկավ և Հիսուսի հետ գնաց երկինք։ Այս տղամարդը պատմում է, որ ես մեղքերի մեջ ինչ որ կար, ինչ պատճառով բանտ ունեմ, բայց առիթ եղավ ընկնամ Ֆարշիդի մոտ, և այնտեղ փրկության պատկան լսելով այն էլ ապաշխարումը։ Մետ տարի ավելի ուշ մեր եղբորից բանտից դուրս է գալի և կացա նույն քաղաքը, երկիրը, և մենք այդ գիշեր, որ քարոզում էին ես մի քաղաքում, ինքն էլ այնտեղ էր, եկավ ձեր տվավ, ասավ, ես այս մարդու պտուղն եմ, արդյունքն եմ, և ձեզի հրավիրում եմ իմ ռեստորանը, պարսկական ռեստորանը էր, լավ ուտելիքներ, և վկայություն տվավ, թե ինչպես Աստված իրան ինչ տեղից ուր բերավ։ Եվ որ Աստծո կամքը մեկին ընտրում է, որոշում է, և դու էլ հնազանդվում ես, քեզի բերում է նույն տեղը, փրկության տեղ, և տալիս է քեզի օրհնություններ։ Կարող է եղբայրը մեր Ֆարշիդը տրտմեր ամեն անգամ տրտունջով, թե ինչու 5 տարի ես բանտը երիտասարդությունս կյանքը ձերից տվամ, բայց քանի հոգիներ նրա միջոցով փրկվել է, որտեղ Աստված գիտե ես ու տուն ուր պիտի գնանք։ Ժամանակներ ասնում, դու ոչ մի տեսակ չես կարող մի հատ ոստիկանի կամ մի հատ պետական մարդի վկայություն տաս, բայց մի դեպք է պատմում քեզ տանն այնտեղ, հիմա պետք է վկայություն տաս, ինչպես Պողոսը շղթանների մեջ վկայեց և շատերը փրկվեցին, որտեղ փնտրում էր միայն քո կամքը լինի։ Հայր, այսօր աղոթում եմ Աննայի նման մեզի պտղաբեր կյանք տաս,
աղոտներ մեր լսելով։ Շնորհտաս Տեր Սողոմոնին ման իմաստությունն ունենանք, որ ինչպես քո ժողովրդին ծառայենք եւ առաջնորդենք։ Կարողանանք Եղիայի նման Տեր իմաստված երկինքները, սև ու խավար երկինքները փակելով օրհնությունները քո մեզ վրա կա, որ մենք պատրաստված ժողովրդն ենք քո փառքի համար, եւ Գաբեսի նման Տեր մեր սահմանները լայնացնես, օրհնես, քո ձեռքը մեզ վրա լինի, չարից հեռու պայես, որ տրտմություն մեր կյանքումը չլինի Տեր։ Աղոթում ենք, որ Տեր Աստված մաքսավորի նման իմ ու մեր աղոթքը, որ կոտրված սրտից է բարձանում դեպի քեզ, լսես ու պատասխանես Տեր իմ Աստված, եւ աղոթում եմ Տեր Աստված, քո շնորհքը լինի մեր վրա ամեն տեսակ Հիսուս Քրիստոսի նման, որ մի բան աղոթենք. Հայր, ոչ իմ ուզածը, այլ քո կամքը, որովհետև քո կամքը իմ համար բարի է։ Աղոթքը կփոխի քո կյանքը, աղոթքը կփոխի քո ընտանիքի իրավիճակը, աղոթքը կփոխի եկեղեցու պատմությունը, եւ աղոթքը կփոխի մի հատ ազգի կյանքը։ Աղոթենք եւ ասենք Տեր, բարի ես եւ քո կամքը մեզ համար օրհնյալ, որովհետև Քրիստոս Հիսուս ամենes բաների համար խաչի վրա իր սուրբ կյանքը զոհեց եւ երբեք չընդունեց Աստծո իր հոր կամքից հեռու լինել, ու վերջն էլ ասավ. Հայր, իմ հոգին քեզ եմ հանձնում, վերջացավ։ Թող եկեք այսօր աղոթենք իր այդ խոնարհված իր առջև եւ ասենք. Հայր, քո կամքը բարի է, քո կամքը սիրուն է, քո կամքը կյանք է։ Տեր, ես ուզում եմ այսօր իմ հոգևոր արգանդը բացես, ուզեմ ես էլ ծնեմ քո համար զավակներ, ուզում եմ սուրբ հոգու օրհնյալ պտուղները իմ մեջ կենդանանան եւ ծնվեն եւ աշխարհան։ Հալելույա։ Ասա այնինչ, որ ուզում ես, արա այնինչ, որ ուզում ես Տեր, որտև գիտեմ ինչ, որ դու ասես և անես, դա հրաշալի է։ Խնդրում եմ քեզանից իմ քույր եղբայր, եթե կա քո մեջ այս աղոթների մեջ նմուշներ, որ քո հետ խոսում է, ու սրտումդ կա, որ դու էլ այսօր քո աղաղակը, արտասունքը, աղերսանքը բարձրացնես առանցի հուսահատությամբ, չխաբվես, ուրիշ ձայն մի լսիր, կանգնի ոտքի եւ քո ձեռքդ բարձրացու դեպի վերին Աստված երկնային հորը, որ միայն նա է կարող քեզ պատասխանատու, ոչ ես, ոչ եկեղեցին, մենք պատճառներ ենք Աստծո փառքի համար, հովիվները կանգնած են ձեր կողքին, սիրով ու սրտով, ամբողջ իրանց ունեցվածքն ու ստացվածքը հոգևոր ձեզի ընծայելու, բայց մի հոգի կա, որ հիմա պատրաստ է քո ձեռքը բռնի, քո արտասունքները լսելով, քո մասին հոգ տանելով քեզ պատասխանատու։ Խնդրում եմ այս պահն հարգիր, ընդունիր, ու եթե պատերազմ կա քո մեջը խոսքերից տարբեր, որ չէ, չի լինի, քո համար չի, այս ուրիշի համար է, չէ, հենց քոնն է ուղղակի, լսիր եւ արձականքն դա է, որ կանգնես ոտքի եւ ձեռքդ մեկնես դեպի երկինքը, երկնային Աստվածը, որ Գաբեսին ման քո ձեռքը կբռնի եւ իր սուրբ ձեռքը աչքը կդնի քո վրա, ծակված ձեռքը Տեր Հիսուսի, որ օրհնություն, փրկություն եւ բժշկությունը բերելու։ Ասա Տեր, ինչ որ քո կամքն է, ասա ինձ Տեր, արա այն, ինչ որ ուզում ես Տեր, հենց հիմա, ով մեր Եհովա բժիշկ Աստված, արա այն, ինչ որ ուզում ես Տեր իմ եւ մեր կյանքումը, չեմ ուզում քնեմ աշակերտների նման, որ փորձության մեջ ընկնեմ, այլ ուզում արթուն կենամ, քեզ հետ աղոտ կանեմ եւ ասեմ, դու հզոր եւ բարի Աստված ես։ Հալելույա։ Արցունքով ծանողներ, կհնձեք ծանծությամբ, կհնձեք ծանծությամբ, շնորհի տեղ, մոխրի տեղ պահ, քանզի սերն է նրա ամպեր։ Հալելույա։ Արցունքով ծանողներ, կհնձեք ծնծությամբ, կհնձեք
Ամբողջ զորությամբ Քրիստոս Հիսուս մեր Աստծո որդու միջոցով Սուրբ Հոգու ներկայությունով քեզ մոտեցել է ու քո սրտի դուրը զարկելով ուզում են ներս մտնի մի նոր եւ սերտ ու օրտնյալ հարաբերության համար այն օրերը այն գիշերները որ դու արտասվել ես լացել ես Աննայի պես կոտրված սրտով Եվ քո վիշտերը շատ են եղել, մարդիկ ես ար համարել են, ոտնակող են արել, չար խոսքեր են ասել, վատ բաներ, Տեր Հիսուսի նման ոչնչացնում ենք այդ խոսքերը, ով ինչ քեզի ասելա, անիցելա, արելա, խապելով, խաղերով, սուտ բաներ գրելով, Տեր Հիսուսի նման այդ կախարդությունները ոչնչացնում ենք, եւ աղոթում ենք Տեր, բացիր մեր հոգևոր արքանները ծնելու մարդիկ անձնավորություններ, որ հանձնված քեզի, որ քո լույսը երբեք չմարի մեր կյանքերում, քո տունը դու տաճարդ լեցված լինի օրդություններից ոչ մարդիկ, որ գալիս են իրանց ցույց տալու, այլ կոտրված սրտեր, ինչպես այդ մաքսավորը, որ ասեն Տեր, ներիր ինձ, ողորմիր ինձ, որ իմաստուն դառնան Սողոմոնի պես առաջնորդելու քո ժողովուրդը, որ լեցվեն մեծ օրդություններից ես անսահման քո սերիցը գաբեսի նման եւ ապրեն երջանիկ ուրախ, որ կարողանան աշխարհի դրությունը, երկիրը քո իշխանությունով առաջնորդեն Եղիայի նման, որ չարերը չուզենան մեզի առաջնորդեն, չար աշխարհը սուտ խաբեբա քաղաքականությունները, որ կա ամբողջ աշխարհում, Տեր Հիսուսի անով թող մարդիկ կանգնեն փողոցներին ման, փողոցներում արձակեն ճշնամու ուժը, ճարթեն, ճաղճախեն, եւ Հիսուսի անունով մեծ հրաշ կատարվի, քետերը բացվեն, Տեր Հիսուսի անով անհավատության աշխարհը ծունգի գա, եւ ասի, Հիսուսն է Տերը, Հիսուսն է Տերը, ոչ մի կրոն, ոչ մի ազգություն, ոչ մի մշակույթ Տեր չի, շնորհքն է Հիսուսի միջոցով տիրություն անում, որովհետև ես ունեմ քեզի Տեր Հիսուս, որ իմ համար կյանքդ զոհեցիր, միայն դու ես արժանի, որ փառավորվես ոչ մարդը, ոչ մարդկությունը, մենք այսօր աղոթում ենք այդ օրդնությունը, այդ շուկն ու շվակը, այդ օծությունը հենց հիմա քո ժողովրդի վրա շարժվի,
մեկ առ մեկիս այցելի եւ ինչ որ անցյալն է մեռնի մեր կյանքերումը որ վատ ու չար են որտեւ ես ուզում եմ ապրեմ Հիսուսի համար նոր ստեղծվածի նման հներն անցան ահա ամեն բան նոր եղավ քո կյանքում քույրս ծնիր հոգեոր զավակներ եթե քո կյանքումդ կա խնդրվածքներ կարիքներ պիտույքներ այսօր ժամանակն է որ Տերը քեզի պատասխան տա մի հուսադվի սպասիր կարող այսօր լինի կարող վաղը կարող մի երկար ժամանակ է պահանջվում բայց ես քեզ հավատացնում եմ որ նա լսում է եւ ժամանակին կպատասխանի հավատա միայն Տիրոջը հավատա միայն Հիսուս Քրիստոս Աստծո որդուն հավատա միայն իր հորը եւ հավատա Սուրբ Հոգուն եւ հանձնվիր Այսօր սկսեց քո մեջ, քո արքանդը պիտի շարժվի, քո հոգևոր կյանքը պիտի շարժվի, քո մեջ արտասունքները պիտի նա մաքրի եւ քեզի տա մի նոր օրդնյալ դեմք, կյանք եւ աշխատանք։ Բարք եւ պատիվ եւ զորություն մեր հորը որդուն եւ Սուրբ Հոգուն հիմա մինչեւ հավիտյանս։ Ամեն, հալելույա։ Օրդնյալ եստեղ։